իմ հյուրն է ժառանգություն կուսակցության անդամ Ստեփան Սաֆարյանը, որը մինչ այդ մի քանի անգամ դվորում մենակ այցելել էր Բաքու։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր պատվիրակության անդամները կրկին գնում են Բաքու և այնտեղ տեղի է ունենում այն, ինչ արդեն մեզ համար նորություն չէ։ Սա ինչով եք պայմանավորում, ինչ պետք է անել տվյալ դեպքում մեր իշխանությունը։ Ես չեմ ասելու, թե Բաքու գնալ պետք չէ, և ուզում եմ հիշեցնել, որ երկարատև դադարից հետո, երբ Ստեղության հայ խորհրդարանականները չէին գնում, իսկապես 2007 թվականին ինքս միայնակ գնացի և մասնակցեցի նմանատիպ մեկ այլ միջոցառման, և ասեմ, որ թե հոգեբանական, թե այլ առումներով բավականին դժվար է, իհարկե Երևանից կարելի է շատ բան պատկերացնել, թե ինչ է պետք անել Բաքվում, բայց այնտեղ ստեղծված իրադրությունը, մթնոլորտը ըստ էության քեզ մի փոքր այլ իրավիճակի մեջ են դնում։ Եվ պիտի ասեմ, որ ցանկացած բնագավառում, այդում և քաղաքականության մեջ պիտի հետևողական լինել և հասկանալ, եթե մենք գնում ենք Բաքու, ապա որն է մեր նպատակը։ Իհարկե այն, ինչ դիտում ենք կամ լսում ենք շատ կսկտուր ադրբեջանական, հիմնականում ադրբեջանական լրատվամիջոցներից, մասամբ նաև հեռախոսազանգերից, որ ունենում են հայ պատվիրակները որոշ ձլմների համար, կարող ենք ասել, որ անհրաժեշտ հակադարձումներ արվում են, բայց տվյալ պարագայում մենք պիտի հասկանանք, որն է խորհրդարանական դիվանագիտության նպատակը։ Սա մի կոնֆերանս է, որի ընթացքում ոչ բանաձև է ընդունվելու, ոչ որևէ ուրեմն հայտարարություն է ընդունվելու, և տվյալ պարագայում իմաստունի այս կոնֆերանսին մասնակցել եմ։ Իմաստունի, ես հիմա հենց այդ խնդրին եմ վերադառնում, և այդ դեպքում իհարկե պետք է հասկանալ, որ նվազագույնը կամ անհրաժեշտը, որ պիտի արվի, ադրբեջանական կեղծ թեզերին պատասխանելն է, ինչը անում են մեր պատվիրակները, բայց տեսեք, մի խնդիր կա, որին բախվեցի ոչ միայն ես, 2007 թվականին, երբ այնտեղ էի միայնակ, դրանից հետո 2012 թվականին հունիսին արդեն պատվիրակության կազմով գնացինք այնտեղ, և թերևս կարելի է արձանագրել, արմամից սկանդալը հենց այդ ժամանակ արձանագրվեց, հանրարդարության պիտի խոստովանեմ, որ դա Եվրանեստի վեհաժողով էր, որի ժամանակ բանաձևեր էին ընդունում, և մեր պատվիրակությունը հետ է եկել ուղղակի խորհրդանական պատմության մեջ աննախադեպ փաստաթղթերով, մասնավորապես օրինակ իմ հանձնաժողով էներգետիկ հարցերի, դատապարտել էր Բաքվի և Անկարայի փակսահմանների քաղաքականություն և այլ և այլ, այսինքն դա մի փոքր այլ էր, և մենք նպատակ էինք դրել իսկապես բերել Հայաստանի համար շահեկան ձևակերպներով փաստաթուղթ, բայց այդ վեհաժողովի ժամանակ թերևս ամենաայլանդակը տեղի ունեցավ, և Ադրբեջանի նախագահի մակարդակով մեզ ֆաշիստներ որակեցին, Թևանը այսօր հիշեցրել է 2 տարի վաղեմության այդ դեպքերը նույնպես, որովհետև այսօր նաև մեզ տերորիստներ են անվանել, և այն ժամանակ ես այս ամբողջը պատմեցի մի բանի համար, այն ժամանակ և մենք ազգային ժողովի ղեկավարության առջև և նաև տեղում պարտադրեցինք, որպեսի ապահովեն մեր աշխատանքային բնականոն գործունեությունը։ Հասկանում եք, խորհրդանական վեհաժողովը կամ նրա որևէ կոնֆերանս, որը տեղի է ունենում այդ երկրում, դա չի նշանակում, թե այդ երկիրն է տերուտ իրակալը։ Եվ օրինակ, երբ 2010 տվյալ դեպքում կազմակերպիչը ՆԱՏՕ-ն է, և ձեր կարծիքով այս միջոցառման կազմակերպիչները ինչպես հարկն է իրենց պահում են, նրանց թողտվությամբ չէ, որ ադրբեջանցիները իրենց այսպես սանձարձակ են պահում։ Մենք ունենք նախադեպ Գուրգեն Մարկարյանի դեպքը, նույն ՆԱՏՕ-ի կազմակերպած միջոցառումն էր, և դրանից հետո 2004 երբ հարցակում տեղի ունեցավ Մեհեր Շահգելդյանի, Արթուր Աղաբեկյանի հետ, ովքեր նմանատիպի սեմինարի էլ մեկնել էին Բաքվում, և Բաքվի հյուրանոցներից մեկում բառացիորեն հարձակման թիրախ դարձան։ Ես պատասխանեմ ձեր հարցին միանշանակ, այո, կազմակերպիչները մեծ մեղավորություն ունեն, նախ 3 հրավիրել էին այնպիսի զեկուցողի, Դենիս Սամուտին, որը հայտնի է պրոադրբեջանական իր դիրքորոշումներով, և ըստ էության կարելի ասել երեկվա միջադեպերի սադրիչ ինքն է եղել, որին հարկադրված էին եղել հայկական պատվիրակության անդամները պատասխանել, որովհետև այդ բանախոսը, որը իբրև թե պիտի անկողմնակալ և հավասարակշիռ զեկույցներ կասներ, բառացիորեն կոչեր է հնչեցրել, թե Հայաստանը պետք է ազատի տարածքները, օկուպացված և այլ և այլ։ Այս կտրվածքով անշուշտ խորհրդարանի ղեկավարությունը արդեն իր պատգամավորներին որևէ տեղ ուղարկելուց առաջ, այո, պիտի հետևի, ովքեր են ելույթ ունենալ։
ունենալու։ Պիտի պահանջներ ներկայացնի, որպեսի չնայած ես ձեզ ասեմ, այդ պարտավորությունները երբեմն չեն խախտվում, ինչպես օրինակ 2012-ի մայիսին Երևանի խորհրդանական վիաժողովից առաջ, բայց բոլոր դեպքերում պիտի հետևողական լինել եւ այդ խնդիրները բարձրացնել, այլապես գնալու ենք եւ նման տհաճ միջադեպի առաջ ենք կանգնելու։ Խորհրդանական պիտի հասկանանք նաեւ, որ այն կազմակերպիչները ամենևին պրոադրբեջանական չեն, նրանց հետաքրում են այլ շահեր։ Հիմա ՆԱՏՕ-ին պետք է եղել այս բավականին բարտաշարակական իրավիճակում, երբ ռուսները Ադրբեջանին, այսպես ասեմ, սիրաշահելու, վերցնելու քաղաքականություն են իրականացնում, նրանք կազմակերպել այդ միջոցառումը։ Այսինքն մրցում են այս պահին, թե ով ավելի շատ Ադրբեջանին սիրաշահի։ Այո, միանշանակ։ Հետևաբար պիտի հասկանանք, որ կազմակերպիչները այլ խնդիր ունեն, իրենց միջոցառումը կայանա, եւ նրանք տվյալ պարագայում կարող են անտեսել հայկական շահերը, եւ այստեղ Հայաստանի պետությունը եւ պարլամենտը եւ նաեւ իշխանությունները պիտի պահանջներ առաջ քաշեն։ Երբ Եվրանեստում այդ միջադեպը տեղի ունեցավ Իլհամ Ալիևի հետ կապված, մեր պատվիրատուն ղեկավարը Վահան Օվանյանը զգուշացրեց Քրիստիան Վիգենին, նախագահին, որ ինքը պատրաստվում է հայտարարություն անել։ Եվ այդ ժամանակ Քրիստիան Վիգենինը նրան ասեց, որ եթե ինքը վարման կարգից շեղվի, ապա ինքը կանջատի խոսափողը։ Այդտեղ ես ուղակի մոտեցա եւ, ինչպես կասեին, օձիքից բռնեցի եւ ասացի, որ դու պարտավոր ես իմ աշխատանքի պայմանները ապահովել, որ սա իմ աշխատանքի վայրն է, Ալիևը հյուր է այստեղ։ Նույն կերպ, որքան էլ Ադրբեջանը եւ Բաքուն հյուրընկալող երկրներ են, պիտի այդ խնդիրը դրվի այն վիաժողովները, որոնց մենք մասնակցում ենք, դա մեր աշխատանքի վայրն է, եւ հետեւաբար այնտեղ որևէ մեկը չպիտի մեր աշխատանքային պարտականությունները կատարելուց։ Իսկ այսօր շարունակվել է այդ այլանդակությունը, եւ ես կարծում եմ, եթե երեկվա միջադեպին մեր ազգային ժողովի ղեկավարությունը պատշաճ արձագանքած լիներ, անմիջապես հրատապ նամակ ուղարկած լիներ ՆԱՏՕ-ի խորհրդանական վիաժողովի միջազգային քարտուղարություն, այսօր միջադեպը շարունակություն չէր ստանա, եւ այսօր ինքս էլ Facebook-յան ստատուսով բաց կոչով դիմել եմ ազգային ժողովի ղեկավարությանը անհապաղ դիմել ոչ միայն ՆԱՏՕ-ի խորհրդանական վիաժողովին, այլ նման վիաժողովների, ովքեր պատրաստվում են այնտեղ միջոցառում անցկացնել, որովհետեւ նախ արդեն Թևանի հասցեին, նույնիսկ կարելի ասել ազգական սպառնալիքներ են հնչել։ Եվ վերջին հարցը կխնդրեի շատ կարճ, մեր պատվիրակության անդամների անվտանգությունը երաշխավորված է, թե ոչ, իսկ նման պայմաններում նաև դրա երաշխիքը արդեն չկա։ Գիտեք, ես երկու անգամ հիշում եմ, առաջին անգամ իհարկե մոտ 40-50 մարդ գոնե իմ տեսանելության դաշտում ապահովում էր իմ անվտանգությունը, երկրորդ անգամ մենք խմբով էինք, շատ ավելի թեթև է խմբով, երբ կան խմբի մեջ հայեր, ում հետ կարող է ժամանակ անցկացնել թեկուզ եւ զրուցել, անվտանգության այդ միջոցառումը ները կատարյալ են լինում, բայց ներեցեք, Ադրբեջանը մի այնպիսի երկիր է, եւ այսօրվա հիստերիան ցույց է տալիս, որ այդ երկրում իրավիճակը չափազանց մտահոգիչ է դառնում, որ նույնիսկ նման բաների վրա այլևս չես կարող հույս դնել, եւ հետեւաբար պիտի առաջին հերթին հասկանանք, որ պետությունը շատ բաներ պիտի կանխարգելի, որպեսզի հայ պատվիրակները կամ Հայաստանի մասնակիցները որևէ վիաժողում չգնան եւ նման անհետ իրավիճակի արժեք կանգնեն։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, մեր հարցերին պատասխանելու եւ հաղորդման մասնակցելու համար։ Հուսով ենք, որ ձեր կոչը առանց պատասխանի, առանց արձագանքի չի մնա ազգային ժողովի, այո, մենք նույնպես